Paresiz, yepek mıdazazes te ku kvedalı, kveyargucunu, kezgin ergatsne. İm hoskas kakaganı tüneru vrayo ve, policies, yev teknazuneru hamar vor kvegudas garavaragan baştonyaner ılalu. Yev uremen ku kveyargucunovut, kezgin ergatsnes. Vorov edev, kveyargucunat ku mıdanutenet, yev ku mıdazelagebet haraç kuka. Նույնիսկ քո խաղապարներդ եւ համուզումներդ մշակված են ու գազմված քո մտքեդ, մտայնութենեդ եւ երբ քվեք ու դաս գներգացնես թուն քո ովը լալը ինչպիսի անձնավորությունն ունենալը the type of character եւ ուրեմն ամեն բանի առաջ սիրելիս թուն եւ ես իբր հայ մեր քվեարգությունով պետք է մեկ մեզ ներգացնենք իբր գրոնական աստվածավախ հայեր ու բադի բերել մեր ասքին որովհետև դուն չես կնար զադել քրիստոնեությունը հայութենեն հյուսված են եւ մեկ եղած տարերը իվե եւ անորամար մենք հբարտությամբ ուրիշներուն գបត្តិմենք երբ մեզի հարցնեն մեր ասքին ինչ տեսակ ան ասքը լալը մեր հավատքը եւ ինչպիսի անձեր լալը գսենք մենք քրիստոնյա ասք ենք առաջին ասքը գបត្តិմենք Էջմիածինի մասին գបត្តិմենք Մեսրոպ Մաշտոցի մասին հբարտությամբ եւ իրավունքով է Եվ ուրեմն նույնպես եւ որ թուն եւ ես քվեք ու դանք պետք է այդ ներգացնենք գրոնական աստվածավախ հայեր ու բաթի բերել մեր ասքին եւ այս ճշմարտությունը փոլոր հայերու համար ուր որ գաբրին փոլոր աշխարի մեջ բայց իմ խոսքս այսօր հատուկ մեր սիրելի ամերիկահայ ժողովրդին համար է դու շատ լավ գիտես որ շուտով Նոյեմբեր 3-ին կարևոր քվեարկություն մգա։ Թուն արդյոք այդ օրը պիտի ներգայացնես թուն քեզ իբր գրոնական աստվածավախ հայ ու բադի բերել քո ասքի գամ թե պիտի ներգայացնես հագա աստուծո։ Մի քանի հարցումներ ունիմ, գուզեմ որ քո ուշադրությունդ անոր դաս եւ մտածես աս մի քանի հարցումներու վրայով։ Ինչպես կարելի է գրոնական աստվածավախ հայմը քվեդա այդ տեխնոլոգիին որ ամեն աշխատանք կտապե եկեղեցիներու թռները փակել եւ աստարարություն տալ այդ եկեղեցիներու առաջնորդներուն որ գուզեն թռները փանալ փանդարգելով եւ մեծ դուքանք տալով ինչպես կարելի է գրոնական աստվածավախ հայմը քվեդա այդ Տեխնազուին որ իսլամությունը գկովե եւ գուսե թե փոլոր դրոսներում եջ աշակերտները պետք է իսլամություն սորվին եւ ոչ քրիստոնեություն Ինչպես կարելի է քրիստոնյա հայ աստվածավախ մեգը քվեդա տեխնազուինը որ գուզե աստված փարը փոլորովին չնչել ու անհետացնել փոլոր բաշտոնական քրագանությունները Փոլոր գարավարական շենքերու վրայեն դբրոցներեն նույնիսկ ամերիկայի ընդունված The Pledge of Allegiance Ինչպես կարելի է աստվածավախ հայիմը որ քվեդա տեխնազուիմը որ մարդասպանության աչագից է եւ գքաչալերը վիժումը արդոնելով abortion Նույնիսկ եթե մանուկը ծնի ծնանելեն անմիջապես վերջ դակավին իրավունք կուտա, որ այդ մայրը արդոնություն դա սպանվելու այդ նորածին մանուկը։ Ինչպես կարելի է աստվածավախ հայմը տեխնազուիմը քվեդալ, որ գարկ կանոնի հագարակ է։ Եվ գուզե փոլոր ոստիկանությունը չնչել, փնաչնչել։ Եվ թուն եւ ես Նեղուճան մեջ են օգնության պետք ունենք առաջին անհատները, որ գլան հերացանելու ոստիկաններն են, որով գուքան մեզ պաշտպանելու, մեր քաղաքները ապահով պահելու։ Ինչպես կարելի այսպիսի անհատիմը, որ թեմ է ոստիկանության, անոր քվեդաս, սիրելներ, այսպիսի գանուններ հարաճ փերողները, միան անասված մեկը գրնալ լավ։ Եվ աշնուն անհատները ահզոթեն
Եվ բոլոր ընդանեկան գաբերու թեմեն եւ գուզեն փնաչնչել եւ չնչել Աստված եւ ընդանեկան Սուրբ գաբերը։ Եվ ուրեմն ինչպես կարելի է ցուն ասպիսի անհատներուն քվեդաս սիրելիս այս նոյեմբերին ցուն քեզ ներգայացնուր իբր գրունական Աստված սիրող հայմը եւ պատիդ բերել քո ասկիտ ճիշտ քվեարկություն դալով այդ անհատներուն որ պիտի աչակցի եւ ամեն աշխատանքը պիտի թափե աստվածային սկզբունքներով կանոններ մեջտեղ բերել դերը քեզ օրհնի